Հայաստանում ընթերցողների թիվը նվազել է 90%-ով, կարծում է Անտարես հրատարակչության ղեկավար Արմեն Մարտիրոսյանը։ Գրքի նկատմամբ հասարակության հետաքրքրությունը մեծացնելու համար պարոն Մարտիրոսյանը նախաձեռնել է Արգելված գրքեր շարքի հրատարակումը։ Սլովենիայում մոտ 50,000 իրացվեր։ Ես ուզում եմ ցույց տամ մեր ընթերցանության անմանաստիճանը։ Արգելված գրքեր շարքի գլխավոր խմբագիր գրականագետ Արգմանիկ Նիկողոսյանի համար ցավալի է հրատարակող շարքի մասին հայ հասարակության պատկերացումները։ Երբեմն լսում ենք, որ ցուրտ տպավորություն կա, թե արգելված գրքեր մատենաշարում ընդգրկվում են այն գրքերը, որոնք ինչ-որ պորնոգրաֆիկ, էրոտիկ շերտեր ունեն։ Մենք հրատարակման ենք լավագույն գրքերը, պարզապես այնպես է ստացվել, որ դրանից մեկը նաև ունի պորնոգրաֆիկ շերտեր։ Արգելված գրքեր շարքում արդեն տպագրվել են 3 գիրք և մոտ ապագայում սպասվում է եւս 3-ի տպագրությունը։ Մենք Նոբելյան մրցանակակիրներ շարքը արդեն 4 գիրք կա, որ տպագրության փուլին է հասնում արդեն։ Եվ մենք նախաձեռնեցինք մեկ այլ շարք։ Չէ Նոբելյան մրցանակակիրներ։ Անտարես հրատարակչության ղեկավարը դրական տեղաշարժի համարում վերջերս քաղաքապետարանի կողմից անցումներում գրքերի վաճառքը։ Սա մեր իշխանության քիչ ճիշտ քայլերից մեկն է, որը որ եւ մեր իշխանությունների այն ժամանակվա բաց թողումները բերել էին նրան, որ մեր հասարակությունը դարձել էր գողացած ապրանքի սպառող։ Սաթենիկ Հովսեփյան, IPF։